Հայհոյան, քաշքշուկ, բղավոցներ ու փոխադարձ գորշ մեղադրանքներ ազգային ժողովում։ Իշխող քաղաքացիական պայմանագրի ու ընդդիմադիր Հայաստան խմբակցությունների մարտի 1-ի իրական մեղավորների փնտրտուքի հոկտեմբերի 27-ի ահաբեկչության Արցախը հանձնելու ու ապօրինի հարստանալու փոխադարձ մեղադրանքները այսօր հրմշտոցի պատճառ դարձան։ Հանգիստ Ամբողջ քառօրյայի ընթացքում իշխանություն ընդդիմություն խայթոցների պակաս չզգացվեց։ Այսօր էլ իշխող ուժի падգամավոր Արուսակ Ջուլհակյանը թվարկեց Հայաստան դաշինքի առաջնորդ Ռոբերտ Քոչարյանի ընտանիքին պատկանող ունեցվածքը, որը դատախազությունը որպես ապօրինի գույք վիճարկում է։ Ջուլհակյանը հորդորեց կոռուպցիայի մասին հարցերը հղել Ռոբերտ Քոչարյանի падգամավոր որդուն Լևոն Քոչարյանին։ Երեք ընդդիմադիրները տարբեր օղակներով գործող իշխանություններին վերագրվող կոռուպցիոն դրվագների մասին էին հարցեր տալիս։ Ձեր խոսքերը արժանահավատ չեն։ Գուցե նրանք փոքր-ինչ արժանահավատ լինեին, եթե գեթ մեկ անգամ դուք պտտվեիք եւ այս հատվածի վերջին շարքում նստող մեր հարգարժան գործընկերոջը, նույն ինքը սիրելի առաջնորդի որդուն ասեիք. փոքրիկ իշխան, սովորեցրու ինձ 22 տարեկանում 1 միլիարդ 74 միլիոն դրամ արժողությամբ ապահովագրական խոշոր բիզնեսի վերահսկող բաժնեմասի ձեռք բերող դառնալու արվեստը։ Լևոն Քոչարյանն արձագանքեց ու հայտարարեց, թե իրենց ընտանիքին պատկանող ամեն լումը հիմնավորված է։ Ընդդիմադիր падգամավորը իր ելույթում հիշեցրեց նաև անցած շաբաթ վարչապետ Նիկոլ Փաշինյանի մասնակցությամբ միջադեպը։ Եթե նկատել եք, օրինակ, արդեն նա այդքան այդ ջղաձգումների մեջ չի հայտնում, երբ նրան անվանում են թուր կամ դավաճան, իմ ընդդիմադիր գործընկերներին նայելով ասում է համբալներ։ Հիմա հաջորդ օրը ինքը գնաց Մոսկվա, եթե չեմ սխալվում, ինձ հետաքրքիր է դուք ինքը նայել եք այդ տեսանյութերը։ Հիմա ով է համբալ էլի։ Կամ Ալեն Սիմոնյանը, որ իմ կին գործընկերոջը ասում է դուրս կշպրտեմ դահլիճից։ Ալեն Սիմոնյանը թող իմանա, երբ որ ու ուշադրի լինի, երբ որ իրան դուրս շպրտեմ այնտեղից, բարձր է նստած շատ ցավոտ լինելու։ Պատգամավոր Քոչարյանը նախագահների հետ բանավիճելու Փաշինյանի հրավերից էլ խոսեց ու պարզաբանեց, թե ինչու է հայրը մերժում այն։ Նիկոլ Փաշինյանը շատ լավ հասկանում է, որ խելքը գլխին մարդը չի գալու չի բանավիճելու, որովհետև ու դրանով ուզում է ցույց տալ, որ այ տեսեք, եթե չեն գալիս, ուրեմն ես ճիշտ եմ։ Այսինքն դուք լուրջ մտածում եք, որ օրինակ հայրս, ով 2008 թվականից նախագահ չի հանդիսացել, պետք է գա եւ բանավիճի նրա շուրջ, թե 2023-ին Արցախը ով է հանձնել։ Լավ, սա դուք լուրջ եք համարում։ Կամ այսինքն լուրջ մտածում եք, որ 30 տարի բոլորը բանակցում էին Արցախը տալու հետ կապված, բայց այ մենակ հանճարեղ Նիկոլ Փաշինյանին է դա հաջողվել։ Արցախը տալու համար ընդամենը պետք է անել այն, ինչ դուք արել եք, ճանաչել այն Ադրբեջանի կազմում։ Չլռեց ազգային ժողովի փոխնախագահ Հակոբ Արշակյանն ու դարձյալ Ռոբերտ Քոչարյանին ու ընտանիքին հիշեց։ Այդ տղան ես դու չապրետել դու ճանաչի, ալա այդ տղա։ Ուրեմն դու լսի ես քեզ ինչ եմ ասում, արա Լևոն, լսի ես քեզ նստի տեղը դու լսի ինչ եմ ասում։ Էսի զավա, էսի լկտիությունը։ Հանգստացեք մի հատ։ Լրություն հարգելի գործընկերներ, լրություն դա ալիչում։ Ուրեմն ասում եք, թե մարդիկ ինչ են ասում, ասեմ, թե մարդիկ ինչ են ասում Ռոբերտ Քոչարյանի մասին, մարդիկ ասում են հայրը թուրք է, բայց մենք երբեք տես բանստեղից չենք ասում, տես բանստեղից, բայց ասում են, որ հայրը թուրք է, անունդել են ասում են անհայրենիք դավաճան են դրանք, Արցախը լքել են, պատերազմական վիճակում Արցախը թողել են ընտանիքով, թողե գնացել են։ Հանգիստ նստելու հորդորներին ոչ ընդդիմությունը, ոչ իշխանությունը չընթարկվեց, սկսվեց հրմշտոց ու բղավոցներ։ Իրավիճակն այնքան թեժացավ, որ Լևոն Քոչարյանը սեռական բնույթի հայհոյան քննեցրեց իր պապին թուրք ասողներին։ Բանը նախորդ անգամվա նման ձեռնամարտի չհասավ։ Փոխարենը ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը, որը ներկա չէր միջադեպին, ավելի ուշ կրկին հիշեցրեց Քոչարյանի ընտանիքի ունեցվածքը, անդրադարձավ քաշքշոցին եւ որակումներ տվեց։ Սա գիտեք ինձ ինչ հիշացրեց, տենց արքետիպային հերոս կա, հայկական մշակույթի մեջ։ Կներեք արտահայտությանս համար պորճի լակոտ։
Դա Գոր Վարդանի կինոներում, օրինակ, իմ շատ սիրելի։ Շատ հաճախ լինում է, որ ասենք մի հատ ինչ-որ օլիգարխի, հարուստի, ոչ այդքան լավ դաստիարակված որդի, ինքը համարում է, որ ինքը ամեն ինչից վեր է, գալիս բերանը շաղ է տալիս, հետո իր թիկնազորը sense գալիս ու սկսում է պաշտպանել իրան, ուղղակի այս դեպքում որպես թիկնազոր հանդես էր գալիս Ռոբերտ Քոչարյանի անձնական օգտագործման Հայաստան խմբակցությունը։ Իշխանականներից Արսեն Թորոսյանն ավելի հեռու գնաց ու Լևոն Քոչարյանի հայհոյանքին ազգային ժողովի բարձր ամբիոնից հայհոյանքով պատասխանեց։ Ով մեզ, ինձ, իմ թիմակիցներին կամ որևէ այլ մարդու, ասի թուրք, որպես հայոյանք, դրա մերն էլ։ Իշխանության հողը ոտքերի տակից գնում է, իրենք դա քաջ գիտակցում են։ Հնդիմադիր Գեղամանուկյանի գնահատականն է իշխանության հայտարարություններին։ Մենք ենք չես երկրում ապրում, մենք ենք հողի վրա քայլում։ Ամեն քայլափոխ են հայոյանքը, որ իրենց տալիս է, հայոյանք են տալիս, ոչ թե քննադատում են, ոչ թե դատապարտում են, այլոց հասել է ատելության, որ չեն ուզում Նիկոլ Փաշինյան անունը լսել։ Միջադեպից հետո ընդդիմադիրները լքել էին նիստերի դահլիճը, իշխանության մյուս ներկայացուցիչների ելույթները նույն ոգով էին։